Ադրբեջանի նախագահի օգնականը հայտարել է, թե Իլհամ Ալիևի հայտարարությունները Երևանում նենգափոխվում են։ Հիկմետ Հաջիևը այս պնդմանը զուգահեռ նաև ասել է, թե հայկական կողմից հնչող որոշ հայտարարություններ հակառակը սկսել են գոհացնել իրեն մեջբերեմ։ Ես իրոք ուրախ եմ լսել, որ Հայաստանը ավելի լավ է սկսել հասկանալ տարածքային ամբողջականություն բարակապակցությունը և դրա էությունը։ Մենք բանակցում էինք 30 տարի, և այդ ընթացքում հենց Հայաստանն էր, որ ոտնահարում էր տարածքային ամբողջականության սկզբունքը, հայտարել է Հաջիևը։